Բարև ձեզ, որպես ագենտ բոլորին տեղեկացնեմ, որ սա սենց մի տեսանյութ չի հատուկ, սա այդ հատուկ տեսանյութի անոնսն է, և այդ տեսանյութը դուրս է գալու մոտավորապես մի քանի օրից, եթե այսօր արդեն անցի 14-ն է, ուրեմն դա դուրս կգա 16-ին, 17-ին կամ 18-ին, բայց այդ տեսանյութը, ինչպես նաև այլ տեսանյութեր, թերևս ես դնեմ զետեղը միայն բաժանորդների համար, դրա համար ես հորդորում եմ, բաժանորդագրվեք ալիքին, դուք լավ էլ գիտեք, որ այդ բաժանորդագրվել ասենք շատ մարդիկ նայեն, դա ինչի, ինձ կարևորը, որ լավ մարդիկ նայեն, և ես իմանամ այդ լավ մարդկանց քանակը, այնպես որ հորդորում եմ ևս մեկ անգամ, հորդոր, որ բաժանորդագրվեք, իսկ ինչի մասին է լինելու դա, այդ նոր տեսանյութը, դա լինելու է կապկահայերի մասին, դա կապկահայերին դուք երևի գիտեք, բայց ասենք դուք գիտեք ատլախներին, արդեն իմացակ հայլախներին, մի խոսքով դրանց բոլոր կենդանական այդ տեսակները համակարգված են ինչ-որ չափով, բայց կապկահայերը, դե կապկահայերի մասին ես կխոսեմ կասեմ էլ, բայց մոտավորապես ասեմ, կապկահայը դե գիտեք է, որ հիշում եք են 21 թվին ես ընտրություններ, որ եղան դրանից առաջ, ձմեռից մինչև համար, հիմա էլ կան իհարկե շատ են, բայց դրանք են, որ դուրս են գալիս են սենց այս սենց դոշեք տալիս մեր վերջակետի բեն, ասենց բելը իրան փոխել են, կոճայր են նուսերջը բեն նեղսեսի ձեզ այդես, ասենք կապկահայը, ինչը, կապկահայի մերը կապիկա, հերը բրները կապիկա, կամ ակարակ ասենք իրան մաման կապիկի է տավելի մեն, ինչ այղեր, պահանջա ունեցել տվել աղբերում, հա, որպես ագենտ կնդված կներկայացնեմ նոր գործիք ենք, ԱԳԲ-ի բանը անցա, հիմա սա ուրիշ բանա, սա շատ կարևոր բանա, սա իր վրա ցույց է տալիս, թե մոտակայքում ինչքան բոզի թուլեք կան, ասենք ինքը կոնկրետ ցույց է տալիս, ասենք իրան որ նայես, կտեսնես, ասենք որ սենց ծեղմես, ու ասենք նայես, սենց, ահա, այս շրջանում 200 մետրի վրա, անգամ մինչև 1000 մետր ցույցատալիս ինչ բոզի թուլակա, կարա ցույց տա բոզի թղա պառավներին, կարա կապկահայերին ցույց տա, դա կապկահայերը բոլորն են բոզի թղա, նենց որ ես կներկայացնեմ, ու վեկ անգամ էլ եմ ասում, որպես ագենտ, որ են ռուսները ոնց են ասում դուրակները, պատպիսվի տեսնակ կանալ, ստավտե լայք, ինչ տա ավելանում այդ լայքով է, բայց դե ասենք, ինձ անհրաժեշտ է իմանալ լավ մարդիկ, բաժանորդագրված մարդիկ, որ կան են, այնպես որ բոլորին հորդորում եմ բաժանորդագրվել, մանավանդ մի բան շատ կարևոր ինքվանից ասեմ, սեպտեմբերի վերջերին կամ հոկտեմբերի սկզբին այս ալիքում դրված է լինելու Հայոց պատմություն ֆիլմը, Հայոց պատմություն, ասենք գիրքը կար, գիրքը տեսել եք, հիմա դրա ֆիլմն է դուրս գալու, հիմա դրա վրա ենք աշխատում, Հայոց պատմությունը 80-ականների վերջից անցյալ դարի, մինչև այսօր, ասենք 50 րոպեան ֆիլմը, դա հաստատ, եթե բաժանորդագրված չլինեն, մարդիկ չեն դիտելու, շատ կարևոր է դա, այսքան բան, հետ էի ասում, պատուհանը բաց եմ թողել, լսեք, կապկահայ, կապկահայա, ինչ զզվանք ես սրանք, ինչ ոզի դուրեք էլ առասրանք, գնաց, շնորակալություն, մի քանի օրից ուրեմ են։